Էս քո գլխարկն է, չէ՞։ Չեմ սխալվում։ Ես մենակ մի հարցում եմ սխալվել, որ քեզ վստահել եմ։ Փաստորեն դու սկսել ես ինձ խաբել, հա։ Սկսել ես սուտ խոսալ։ Ասում ես Լուսինի հետ ես եղել։ Էլի եմ հարցնում, Լուսինի հետ ես եղել։ Էս ինչ գործ ունի Շանթի տանը։ Ինչ ես արել դու ունդեղ։ Նայի աչքերիս մեջ ու խոսա, չխաբես Աշխեն։ Մի անգամ էլ եմ հարցնում։ Ինչ գործ ունես դու Շանթի տանը։ Չխաբես։ Չխաբես։ Խոսրով, դու գիտես, որ ինքը իմ ուսուցիչն է։ Փաստորեն դուրս է գալիս ձեր մոտ նորմալ է։ Գնաք ձեր դասատուի տուն, մի բան մոռանաք։ Դու երբեք ինձ հետ այդ տոնով չես խոսել։ Ինչ տոնով ես ուզում հետդ խոսամ, երբ նայում ես աչքերիս մեջ ու ինձ խաբում ես։ Ու ասում ես ճիշտ է այն ժամանակ, երբ էլ տարբերակ չունես խաբելու։ Դու գիտես, որ այն ճիշտ է, երբ ստից հետո են ասում, կոպեկի արժեք չունի։ Այդքանը գիտես։ Հա, Խոսրով, գնացել եմ։ Ուղղակի ուզում էի տեսնել։ Իր աղբերը նոր է մահացել։ Իրանք բարեկամներ չունեն։ Այդքանի մեջից դու ես, որ պետքա գնաս իրան կարեկցես, հա? Ասում եմ իրանք բարեկամներ չունեն։ Լավ, ասենք սկզբում տեղյակ չես պահել, ինձ չես ասել, մամային չես ասել, բակուրին չես ասել, պապային չես ասել, բա հիմա երբ գալիս ես քեզ հարց եմ տալիս, ինչի ես ինձ խաբում, ինչի ես խաբում, Փաստորեն դուրս է գալիս արդեն իմ պուճուրը սկսում է ինձ խաբել։ Ես ուղղակի մտածեցի, որ քեզ դուր չի գա։ Չգիտեմ, չես հասկանա կամ չես վստահի։ Ինչի ես պետքա քեզ չվստահեմ։ Չեն վստահում այն ժամանակ, երբ դիմացինը սխալ ու վատ բան է անում։ Կարող է վատ բան ես արել։ Հա? Կարող է ինչ-որ սխալ բան ես արել։ Չէ, ես ուղղակի չեմ կարող հասկանամ քեզ։ Իմ ուղեղի մեջ չի տեղավորվում։ Մենք փոքրուց իրար հետ մի բան ենք պայմանավորվել, որ դու գաղտնիք չես ունենալու ինձանից։ Ինչ եղել է դու եկել առաջինը ինձ ես պատմել։ Մենք իրար հետ կիսվել ենք, խոսացել ենք։ Հիմա ես ինչ մտածեմ։ Իզուր եմ այսքան ժամանակ վստահ եղել։ Խոսրով, Ես ամաչում եմ։ Ու ճիշտ ես անում, պետքա ամաչես, պետքա քեզ ված զգաս։ Դու նոր մի քիչ առաջ ինձ նենց էիր խաբում, որ ես քիչ էր մնում հավատայի։ Հա, Աշխեն, ես հավատացել էի քեզ։ Եթե ես այս գլխարկը չգտնեի, ես քեզ կհավատայի։ Ասում եմ կարող է դու ինձ էլի ես խաբել։ Կարող է, չէ՞։ Դե ես մեկա չեմ մտածել, որ դու ինձ կխաբես։ Խոսա Աշխեն։ Հա, խաբել եմ։ Ու հիմա ինձ ահավոր վատ եմ զգում դրա համար։
էլ չեմ խափի Խոսրով։ Ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Մենակ խնդրում եմ, տենց մի նայի։ Մի նայի, որ կարողանամ պատմել։ Խոսրով, ասա, որ ես քո թագուհին եմ։ Դու պետք է ինձ խոսք տաս։ Դու պետք է ինձ խոսք տաս, որ մեր մեջ չի լինելու գաղտնիք, որ չես խաբելու։ Հասկացի սուտը։ Դու ճիշտ ես։ Ես քեզ չպետք է խաբեի։ Խոսրով, ես մտածեցի, որ քեզ դուր չի գա, որ դու չես հասկանա, կամ չես վստահի։ Բայց դու առիթ տվել ես, որ ես քեզ չվստահեմ։ Դու ճիշտ ես։ Ես քեզ չպետք է խաբեի։ Ու հիմա էլ։ Խոսրով, ես ու Շանթը։ Լսի, ես Շանթի հետ հարցեր ունեմ։ Ինձ թվում է իր աղբերը ինչ-որ կապ է ունեցել Պայթյունի հետ։ Ես գնացել էի, որ ճշտեի։ Միշտ մտածել եմ, որ ինքը կարգին տղա է, մաքուր է, բայց այսօր ինքը ինձ խաբեց։ Խաբեց, հասկանում ես։ Իսկ ես լավ եմ տարբերում ճիշտը սխալից։ Բայց ինքը վատ մարդ չի։ Աշխեն, ես չեմ էլ ուզում անգամ մտածեմ, որ կարողա ձեր մեջ այդ ժամանակ ես ինձ չեմ հարգի։ Հասկանում ես, ես որպես աղբեր ինձ չեմ հարգի։ Դու երևի պետք է հասկանաս, որ դու դպրոցական ես։ Սովորում ես դեռ դպրոցում ու ձեր մեջ կա տարիքային տարբերություն։ Չեմ կարծում Շանթն էլ այնքան անխել կգտնվի, որ մոռանա դրա մասին, մոռանա, որ դու իր աշակերտն ես։ Լսի, ես չեմ ուզում դու խնդիրների մեջ ընկնես։ Էլի եմ ասում,
Շանթի հետ հարցեր ունեմ, դեռ չպարզած։ Ես ուզում եմ դու հեռու լինես այս ամեն ինչից։ Ես քո ազնվության, պարզության, մաքրության մեջ կասկած չունեմ, բայց ես ուրիշներին չեմ վստահում։ Կներես։ Կներես։ Ես գիտեմ ինչ դաստիարակություն ես ստացել դու ես օջախում։ Էլի եմ ասում։ Ես ուրիշներին չեմ վստահում։ Ոչ մեկի, լսում ես։ Ես ինչ ասում եմ քո համար եմ ասում։ Երևի շատ սիրելուց է։ Ինչ ճիշտ հասկացի, ես չեմ ուզում դու սխալվես։ Դու իրավունք չունես սխալվելու։ Չխաբես էլ ախպորդ, լսում ես։ Չխաբես։ Հայտնի դատավոր Արշակ Ադամյանցի քույր ինքնասպան է եղել։ Ստացվում է, որ Ադամյանցը քորա ունեցել, քորն էլ ինքնասպան է եղել։ Գնալով այս պատմությունը հետաքրքիր է դառնում։ Ուզում եմ ամեն ինչից հեռու լինեմ։ Այս ամենաճիշտ որոշումն է։ Բայց չեմ կարող մոռանալ ձեզ։ Ես էլ քեզ էի զանգում, համարդ հավաքեցի ու զանգեցիր։ Լուս։ Ալո։ Աշ։ Ալո։ Ինչ է եղել, Աշխեն։
Լուս Շանթի տուն էի գնացել։ Խոսրովը իմացել է։ Ոնց։ Դեռ չի հասկացել ինչ կապ ունենք իրար հետ։ Բայց կասկածում է։ Լուս ես արդեն ուզում էի ասել, որովհետև ված զգացի, որ խաբել եմ։ Բայց չասեցիր։ Չէ, Լուս, մի բան ուզում էի ասել։ Միշտ մտածել եմ, որ Շանթը մեր տուն գա խոսի ընտանիքիս հետ։ Իրանք կընդունեն ու կհասկանան ինձ։ Սկզբում բոլոր աղջիկների ծնողներն էլ դժվարությամբ են ընդունում, որ իրենց աղջիկը ընկեր ունի, բայց հետո ամեն ինչ անցնում է։ Չէ, Լուս, չէ։ Ես արդեն ասում էի, բայց Խոսրովը նենց խոսեց, որ չի էլ ուզում մտածի, որ կարող է տենց բան լինի։ Լուս ամեն ինչ շատ ավելի բարդ է, քան ես պատկերացնում էի։ Աշխեն սկզբում միշտ էլ դժվար է, բայց հետո որ իմանան սիրում ես, Դու չես հասկանում։ դե ասա, որ հասկանամ։ Լուս, էլի բան կա։ Էլի բան կա, որ ես գիտեմ ու չեմ կարող ասել։ Գնալով է սուտը մեծանում է։ Ու եթե իրանք իմանան, Լուս, ես ահավոր վիճակում եմ։ Ինչ անեմ։ Կարող է կամ կարող է դու գաս մեր տուն։ Չէ։ Կներես, Լուս, հետո կխոսենք, հա հիմա չեմ կարող խոսել։ Մեզ չեն հասկանա։ Խոսրովը ճիշտ է ասում։ Սուտն ամենավատ բանն է։ Ու մի սուտը իր հետևից մյուսն է ծնում։ Ես նայում եմ աղբորս աչքերին ու խաբում եմ։ Ես ուր ես հասել։ Ու ամենակարևորը արտակի թեման է, որ ես գիտեմ ու լռում եմ։ Ու դեռ լռելու եմ, որովհետև չեմ կարող ասել։ Ինչքան պետք է թաքցնեմ, ինչ եմ անելու։ Երանի չիմանայի, երանի չասեիր ինձ, Շանթ։ Այդտեղ ես եկար, ինչ լավ արիր։ Նանե Ադամյան ծանոթ քեզ ծանոթ, հա։ Այս նկարում պապայի կողքը կանգնած է Նանե Ադամյանցը, դատավոր Արշակ Ադամյանցի քուրը, թե չէ։ Խոսա, ինչի չես ասում։ Զարմանում ես, թե վախենում։ Թե չէր մտածում, որ կարող եմ մի օր իմանամ սրա մասին։ Աղջկա ու Նանեա, թե չէ։ Տղես, հիմա ինչի ես նման հարցեր տալիս։ Ինչ կապ ունի այս պատմությունը մեր ընտանիքի հետ։ Դու հասկանում ես, որ քո հայացքը քեզ մատնում է։ Երկու ընկեր տատ տարիներ առաջ վիճել են իրար հետ։ Ու տատս ինձ պատմել է, հասկանում ես ամեն ինչի մասին։ Մորական տատս ամեն ինչ պատմել է։ Երկու ընկերոջ վեճից հետո մարդը մահացել։ Եթե պատահականության արդյունքում մարդը մահանում, չեն կարող մարդուն այդքան տարիներ ազատազրկեն։ Առավել ևս, որ դատավորը եղել է իմ հոր մոտիկ ընկերը։ Դե խոսա մի բան ասա։ Ես չեմ գնալու ստեղից։ Մինչև քեզանից իմ բոլոր հարցերի պատասխանը չստանամ, տալի ես տեղից տեղ չեմ շարժվելու։ Չեմ գնալու տատ։ Ուզում պատմես ամեն ինչ։ Քաղաքի լավ հիվանդանոց ցագիտես չէ։ Հա, ինչ էլ համաձայնվել է գա այստեղ աշխատի։ Մարդիկ գյուղից քաղաք են փախում, սա էլ հակառակը։ Երևի այնտեղ հաջողությունների չի հասել, տեղափոխվել է այստեղ։ Ինչ ես խոսում, քաղաքի ամենալավ հիվանդանոցներից մեկում աշխատել։ Ասում են շատ լավ մասնագետ է։ Վիրաբուժարի։ Գոլեգաներ, բարև ձեզ։ Պատիվ ունեմ ներկայացնելու։ Բակուշ Արշակովիչ Ադամյանց, մեր նոր վիրաբույժը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր հիվանդանոցը լավ վիրաբույժի կարիք շատ ուներ, մեզ համար մեծ պատիվ է ձեզ հետ աշխատելը։
Իդեպ ես կարգադրել եմ ձեր սենյակը կնախապատրաստեն եւ միասին կայցելենք ձեր սենյակ։ Շնորհակալ։ Նաեւ վաղը ձեզ կներկայացնեմ ձեզ հետ աշխատող բուժ քրոջը, իսկ մնացած բոլոր հարցերում օրվա որ ժամին ցանկանաք, երբ ցանկանաք կարող եք դիմել, միշտ պատրաստ եմ։ Իդեպ բարդ դիագնոզով հիվանդ ունենք, եթե դեմ չեք, կխնդրեի միասին նայենք։ Խնդրի չեմ տեսնում։ Շնորհակալ եմ։ Դա դու հասկանում ես, որ ես երեխա չեմ։ Ու դու չես կարող անընդհատից խաբես։ Չեք կարող ամեն ինչ այնպես ներկայացրեք, ոնց որ ձեզ է պետք։ Վերջ։ Ինչքան կարելի է կեղծիքի մեջ ապրել։ Ձեզ դուր է գալիս այս ամեն ինչի մեջ ապրելը։ Ես մարդ եմ, որ ուզում է իմանալ իր կյանքի պատմությունը։ Ես իրավունք չունեմ իմանամ, թե ինչ ա եղել իմ կյանքի հետ։ Վանո ջան, հասկանում եմ, Աստղիկի մահը մենակ քո կյանքը չի փոխել, բոլորիս կյանքն ա փոխել։ Տարիների ընթացքում այդ վեշքը չի սպիացել։ Խնդրում եմ քեզ, վեշքի վրա աղմի լցրու։ Լսեցի դարպասի ձայնը։ Ես գրեթե կռահում եմ, թե ով է գալու հիմա։ Արև։ Արև։ Այսօր է գնացել դուրն էլ բաց։ Տանն ես։ Ես էլ գիտեմ տեղ ես գնացել։ Չէ, տանն եմ դեռ։ Ինչ որ տեղ ես գնալու։ Հա։ Երկար մտածեցի ու հասկացա, որ հաստատ պետք է գնալ, որովհետև էլ չեմ դիմանում։ Քաղաք ես գնում։ Չէ, քաղաք չեմ գնա։ Քաղաք հաստատ ոտք չեմ դնի։ Մոսկվա եմ գնում։ Քերիս այնտեղ է, գիտես, ինձ կանչել է մոտ է։ Սկզբից մտածեցի մերժեմ, բայց հետո հասկացա, որ ինչ պիտի անեմ ստեղ մենակ։ Չեմ ուզում մենակ մնամ, դրա համար ավելի լավ է գնամ Մոսկվա։ Դե լավ, վարի կօգնես իրարես կհավաքեմ, համել ընթացքում ամեն ինչ կպատմեմ։ Հա, հարկ է։ Խոսրովին ոչ մի բան չես ասել, չէ։ Չէ։ Ես չգիտեմ ինչ եմ անելու։ Աշխեն, դու խնդրեցիր, որ չասեմ։ Ես քո համար եմ խաբում։ Գիտեմ։ Խոսրովը այսօր ձեր տանը գլխարկս գտել է։ Բերեց ու ինձ տվեց։ Ես մի բան հորինեցի։ Եթե դու հանուն ինձ ես լռում, ես էլ հանուն ընտանիքիս։ Թող քեզ չթվա, որ ես ամեն ինչ իմ սրտովը։ Ես այսօր հորս մեղադրում էի սուտելու մեջ։ Ասում էի, որ սուտը ոչ մի արդարացում չունի։ Ու հիմա ես եմ սուտում։ Հորդ։ Չեմ կարող հիմա խոսել։ Աշխեն։ Շանտ ինչի ինձ ասեցիր։ Դու պատկերացնում ես իմ վիճակը։ Արտակը հիմա չկա։ Ու կարար ոչ մեկ չիմանար սրա մասին։ Բայց ոնց եմ ապրելու այս ամեն ինչից հետո։ Սենց հանկարծակի որոշեցիր, որ գնաս, հա։ Հա, երբեմն անսպասելի որոշումները ամենալավն են։ Շատ ճիշտ որոշում է։ Կգնաս, հանգիստ կլինես, հեռու կմնաս ու ավելի քիչ ցավ կապրես։
Քո համար եմ ասում, Արև։ Չգիտեմ, գնամ ինչ կլինի, ոնց կլինի, անծանոթ միջավայրը, կհարմարվեմ, չեմ հարմարվի, չգիտեմ։ Արև, իսկ այստեղ ինչ ունես անելու, կասես։ Գնա, ինչքան կարաս ես գյուղում մենակ ապրես։ Գնա ու ժամանակը կբուժի քո բոլոր ցավերը։ Եթե գնամ են տարածքից, որտեղ որ մեծ ցավ եմ ապրել, ցավը սրտիցս դուրս կգա, թե չէ։ Ամեն ինչ լավ կլինի, մի մտածի։ Անպայման գնա, հա։ Մամ ջան, էլի ես դարպասը բաց ես թողել։ 1000 անգամ ասել եմ զգուշ եղի։ Ես արդեն հաստրել ես զանգ ես, որ պապան գա։ Չէ, տղես, տենց բան չկա։ Զարմացար։ Չէր սպասում, չէ՞ որ ինձ տեղ կտես մեզ։ Հարիներս ինչ ես կանել այդտեղ։ Ոնց որ մեր հանդիպումը վերածվում ընտանեկան ժողովի։ Մտածում եմ կգաս, ես տեղ չեմ լինի, տատեի հետ ամեն ինչ կպայմանավորվեք, դե ոնց խաբեք էլի։ Տատ, բա որ լուրջ բան չկա։ Ինչ ես զանգել պապային կանչել։ Պապ, ես ու դու էլ իրար հետ հեռախոսով խոսացինք։ Սենց արագ հասել ես տեղ, որ իմանաս ինչ է ինձ ասել տատին։ Ես ձեր պահվածքով դուք շատ բան եք հաստատում։ Բայց ասում էր ամեն ինչի պատրաստ եմ քո համար։ Հա, սենց ես պատրաստ։ Սենց ես պատրաստում ամեն ինչ անես իմ համար։ Կանչել ես պապային, որ պայմանավորվեք, որ երկուսով նույն սուտը ասեք։ Չէ, Վանո ջան, տենց մի ասա։ Ես մտածում եմ, այսքան տարի հեռու ես եղել ինձանից, ամեն ինչ կանես, որ մենք իրար հետ մտերմանանք։ Բայց ոնց տեսնում եմ, չէ։ Դուք այսօր էլ եք պատրաստվում ինձ խաբեք։ Այսօր էլ ես ճիշտը չեմ իմանալու։ Հենց որ ես տեղ ավելորդ եմ իմանալու էլ ավելորդ։ Ես իմ հարցերի պատասխանը ուրիշ տեղից կստանամ։ Վանո, մուշեղ մի թողնի գնա։ Թող գնա։ Ախր սենց ոնց կլինի։ Ամեն օր մի բան փոխվում է։ Այսօր էլ նանեի նկարն էր բերել, ասում էր ով է։ Հույս ունեմ բան չես ասել։ Չէ, մուշեղ ինչ ես ասում, ոչ մի բան։ Բայց դու էլ մտածի, հասկացի, ինչքան պետք է շարունակվի այս ամենը։ Ես ուզում եմ, որ Վանոս իմանա ոնց է Աստղիկը մահացել։ Ես չեմ ուզում քեզ մեղադրի սպանության մեջ։ Խոսա տղես, պատմի իրան ամեն ինչ, խնդրում եմ։ Պատմեմ։ Ինչը պատմեմ։ Ինչը։ Էն որ սաղ ջահել տարիներս ճաղերի հետևում եմ անցկացրել։ Էն որ արևի երես չեմ տեսել, այդ պատմեմ։ Հետո էլ դուրս եմ եկել ու տեղուց տեսել եմ ինձ թշնամացած։ Վանոն երեսից չէր նայում, մի բառ չէր փոխանակում։ Ես ոնց մոռանամ այդ օրերը, հա։ Այս 2 տարի հարազատ տղես հազիվ կարողանում ա շփվի հետս, ես դրան էլ եմ համաձայն։ Բայց եթե իմացավ ողջ ճշմարտությունը, ինձնից երես կթեքի։ Կթաշնամանա հետս, եթե իմանա, որ ես փոքր ժամանակ իրան ու մորը ուզել եմ մենակ թողնել։ Որ նանեն։ Չէ, մուշեղ, սխալվում ես։ Տղետա, քեզ կների, կհասկանա, կարևորը, որ մոր սպանության մեջ քեզ չմեղադրի։ Երեխեն միշտ էլ մորից է որ բանում, մոր կորուստն ավելի ծանր է տանում։ Վանոս էլ ինչքան շրջապատված է եղել լավ մարդկանցով, մոր տեղը ոչ ոք չի գրավել։ Վանոսի կյանքի ամենամեծ կորստի մեջ քեզ ա մեղադրում։ Դու այդքան տարի ճաղերի ետևում ես անցկացրել։
Դուրս գալուց հետո էլ դատապարտյալի կյանքով ես ապրում։ Ախր ես չեմ ուզում, որ տղեդ մեղադրի քեզ որպես մարդասպան։ Այդ դեռ չարյաց փոքրագույնն է։ Ես պետք է Երևան գնամ, մերոնց տանը մի քիչ մնամ։ Տոմսերը սառել են, հաջորդ օրը թրիչքսը։ Ինչ է եղել միլ։ Հեռախոսս նստեց։ Քոնի կոդը կասես մի հատ մամայի զանգեմ։ Իմ ու Նարինի ծննդյան օրերն են։ Վայ, ոնց էի մոռացել, մաման արդեն տանն է։ Ես գնամ մամայի կողքին մնամ։ Բա սուրճը։ Հետո կգամ կխմենք, լավ։ Ես զբաղված։ Ալո։ Միլենա, ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Նորմալ, ամեն ինչ լավ է քո մոտ։ Դե որ ասում եմ լավ, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Դու մտքինդ ասա, ինչի ես զանգել։ Կարևոր չի, արևից տեղյակ ես։ Հա, Մոսկվա է գնացել։ Ավելի շուտ գնում է։ Երևի հիմա ինքնաթիռի մեջ է։ Ոնց Մոսկվա է գնացել, ոնց հասցրեց։ Դե շուտ կազմակերպեց էլի։ Հրաշալի է։ Շատ լավ է, Լուսինե ջան, ընդհանուր առմամբ ամեն ինչ լավ է։ Պարզապես կխնդրեի այս փաստաթղթերը մի լավ կարգավորենք, եթե կարելի է։ Իհարկե։ Ինչա։ Շնորհակալ եմ։ Բժիշկ։ Արև ջան։ Արև։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Ոչինչ։ Ուզում եմ Մոսկվա գնալ, քեռուս մոտ։ Եկել եմ ձեզ հրաժեշտ տա։ Ոնց։ Բայց ինչի համար։ Ես ուզում էի քեզ տեսնել, հետդ գործ ունեի։ Հա, դեպի մեր հիվանդանոց նոր վիրաբույժ է ընդունել, ուզում եմ ծանոթացնել, հետո կզրուցել։ Բաքուր Արշակովիչ, ուզում եմ ծանոթացնել։ Բարև ձեզ։ Արևն է։ Շատ հաճելի է։
Ալես։ Թակուիս։ Բան ա եղել։ Պապ, էլ ժամանակ չկա սպասելու։ Պապ, խնդրում եմ քեզ։ Ինչ է կատարվում։ Հիմա էլ կասեք, որ ինձնից բան չեք թաքցնում։ Եթե տենց բան ասեք, ես արդեն կնեղանամ ու ահավոր կզայրանամ։